Գագիկ Շամշյան տարիներ առաջ, օրինակ անցած դարի 70-ական թվականների. Այ ժողովուրդ ջան, երբ շարունակ խոսվում է սեզոնի եւ տապող պայմանավորված առանձնահատկությունների մասին, որոնք լուրջ ներգործություն են ունենում մարդու ֆիզիոլոգիականի վրա, ոմանք ասում են, թե մեր վրա կայֆավատ են լինում, ու որ արևը ոչ թե իրենց, այլ ասողի գլխին է խփել, իրականում կայֆավատի բան չկա։ Պարզապես վերաշարադրվում է բժիշկների ասասները, ու պետք է ոչ թե բարախաղի հետևից ընկնել, այլ հետևություններ անել։ Չգիտեմ, թե արել են արդյոք հետևություններ գերմանական Monster կոնցերնի կարկառուն այս երկու ներկայացուցիչների վարորդները, բայց որ նույն այդ կոնցերնի անունը գետնով տվեցին, փաստ է։ Ու ոչ միայն կոնցերնի, այլև իրենց անունը, քանի որ մի կողմից էլի հաշվի չեն նստել Իսակովի պողոտայի առանձնահատկությունների, մյուս կողմից չեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տեսել, իսկ ոմանք էլ ունեցել են մինչ օրս չբացահայտված այսպիսի իջ, և այն հիմնականում կախված էր լինում մեքենայի ներսի հայելուց։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տներում ունեցել են բոլոր ժամանակների նման գլուխ գործոց, սովետական մագ։ Մաստը էջ։ He's gonna get. Yeah, watch your feet, man. What the fuck? Sweep it up, man. Wait, here we go. Stupid fucking people. Լավ, բա հիմա ոնց ասեմ, իմաստը